Բարև բոլորին, դուք գտնվում եք Նվիրյալ ալիքում։ Հիմա լինելու է ֆիլմ։ Այս ֆիլմը լինելու է այն առթիվ, որ մենք հատեցինք 25 բաժանորդ ընդամենը երկու շաբաթում։ Ես ձեզանից ահավոր շատ շնորհակալ եմ։ Եթե դուք չլինեիք, ես չէի կարողանա անցնել այս դժվարին փուլերը և առաջադիմություն ունենալ, և ամեն դեպքում դուք ինձ շատ օգնեցիք։ Հիմա լինելու է ֆիլմ, արդեն հասկացաք, ուշադիր նայեք, որովհետև շատ հետաքրքիր է եղել։ Ձեզ էլ շատ շնորհակալություն։ Լայք դրեք, բաժանորդագրվեք։ Բոլորդ հավաքվեք այստեղ։ Դուք հիմա պէտք է հասկանաք այստեղ ինչ է կատարվում։ Այս գյուղում նոր գյուղապետ է եկել։ Դա էլ ես եմ, բայց դուք պէտք է ուշադիր լինեք ձեր մեջ, որովհետև այսօրվանից շատ դաժան է լինելու այս գյուղում։ Այս գյուղում մենք հիմա բոլորով լռություն, այս լռություն, խելոք մնացեք։ Հիմա բոլորով, ով իրեն խելոք չպահեց, չաշխատեց, նրան կտանենք մեկուսարան, ու այդ մեկուսարանում նա մնալու է երկար ժամանակ, այնքան որ նա խելքի գա և նորմալ աշխատի ու իրան նորմալ պահի։ Բոլորդ հասկացա՞ք։ Հաջողություն։ Բոլորդ աշխատեք արագ։ Ես էլ գնամ իմ տուն հանգստանամ ձեզանից, զզվեցի արդեն։ Ու զգուշացնեմ, որ այս մեկուսարանում շատ վատ է լինելու ձեր հետ։ Զզվացրեցին արդեն ինձ արդեն այս իշքան զզվեցրեցին։ Այնքան քաշվի։ Օй, շատ ձանձրալի է, արդեն շատ եմ ձանձրացել այս գյուղից։ Արդեն ինչ երկու օր է, ինչ ես նոր գյուղապետ եմ, արդեն ինձ սպանեցին, թողեցին։ Դրա համար էլ ես արդեն պետք է մեկուսարան հատկացնեի սրանց համար։ Կան մի քիչ գիժ կարտամ էլի։ Սանք արդեն չեն թողնա, այս ինչ ձեն է։ Աստեղից զանգակն է։ Սովեն սոնք արդեն զզվացրեցին ինձ։ Ես կգնամ իմ տունը, կքնեմ արդեն։ Ոյ, այսօր շատ հոգնեցի։ Ախ։ Էս էլ կանե փապուճի լավ դե։ Ճաներեն։ Ժամը քանիսն է։ Էս գյուղացիներին կսպանեմ արդեն։ Վայ, արա, արդեն գիշեր է։ Օй, կանի փեջը միացնեմ։ Ես ով դուռը բացեց։ Կային դուռը, ահա, միս տնեմ եփեմ։ Ավայ էլը կային սոված եմ, միս ուտեմ։ Կային թուրս վերցնեմ։ Ելեմ գյուղը մի քիչ ֆռամ է, գյուղում տեսնեմ ինչ է կատարվում։ Իննովա։ Էն չար կախարդն է, եղք։ Միշտ գիշերներ կու գա տեղից դեղաբույսեր կհավաքե։ Էս չար կախարդները մեր արդեն ինձ զզվեցրեց բոլորիս։ Լավ կանի քնեմ նորմալ, առավոտ լինի, կելեմ ֆռամ բոլորին, հետևեմ մեկին պետք է վաղը գցենք էդ մեկուսարան, որովհետև էդ մեկուսարանը ես սարքել եմ տանջելու համար։ Չէ՞ որ ես ծախած գյուղապետ եմ։ Քնեմ։ Ոչ մեկ չի լսել, չէ՞, իմ խոսակցությունը գիշերը լավ դե։ Կանի ելեմ տեսնեմ, էս գառները ինչ են ուզում։ Ինչ է։ Ձեզ տեղ սպանեմ։ Սպանում եմ քեզ արդեն։ Այս գյուղացիներն են սպանին, թողին ամեն օր այդ քիմիկոսը զոմբիներ կսարքի, վերջում չի կնա բանեն է։ Ապրի սպանեք, քիմիկոսին դիուդեք, է, քիմիկոսին։ Կայնի մի քիչ հանգստանամ, մինչև էս սեներն է անջտվի, ախ։ Նորմալ լինենք ֆռամ։ Ինքն քաշվի։ Էս ով է։ Ախ, ես գյուղացիների ինչն եմ սե։ Լավ, լկայնի։ Ախ, էս սուրեն ընձի բերեղ։ Մենակ չսեք։ Մոտից վերջերը ուր են։ Իրերս ուր են։ Լավ, ես դրանց ինչն եմ ասի, սրանք ինձ քնաբերը տվեցին։ Այ, մեկուսարան են բերել ինձ։ Ես դրանց հախից կգամ։ Էս մեկուսարանը իրանց համար է։ Ուտելիք է չկա, սա ուտելիքը վերցրել են։ Ես սրանց սիմակը ջարդեմ դուրս կգամ։ Բացեք դուռը։ Հարված են հասցնում։ Այ, Իսկ ինչ ձիգ էս դուռը։ Ա, լկան իսկ պետրոկ է։ Իրանք չգիտեն, որ այստեղ պետրոկ է պետք դնել։ Իրանք չգիտեն, որ այստեղ պետրոկ չէ։ Լավ, լկան իսկ քարը քանդենք, գոնե դուրս գանք։ Օй։ Ահան։ Դուրս են գալիս։ Այսինքն սրանք էլ պետք է քանդեմ։ Յախք։ Մեկ ժամ սրա վրա պետք է աշխատեմ, որ անցնեմ ես ստեղից յախք։ Բոլորից վառելու եմ հերթով։ Հատ-հատ, բոլորից սպանելու եմ։ Կենդանիներից սկսած գյուղացիներից վերջացրած։ Այդ քիմիկոսի պատճառով է, որ այս ամենը ստեղ է։ Սա ամեն սատանաները ստեղ են հավաքվել։ Այ քիմիկոս! Այ։ Չի քանդվում էս անտերը։ Հոյ, վերջապես, բոլորից սպանելու եմ այստեղ։ Թուրը սուրա։ Էս ինչ են։ Այ, որտեղ ինձ ստեղ իրեր սուր են, տիանեն իրերս։ Չեսի կադու է, գոլեմն է ինչ կուզեն ինձնից։ Ախ, սկադուներն է որ չեն եկել լցվել։ Ես էս գոլեմները ուշադիր չի լինում էլի գյուղին։ Ես էս գոլեմին պետք է սպանեմ։ Բոլորին կանի հավաքեմ այստեղ։ Որտեղ են գյուղացիները։ Դու ինչի ուշադիր չես լինում գյուղին։ Դու ինձ մի ասա, ես ինչ անեմ։ Խելոք մնա։ Ախ։ Այ։ Էս գյուղացիները, էս գոլեմը արդեն գժվել են։ Միս ինչ պետք է փախնեմ էս անասունից։ Կվազեմ կմտնեմ տունը։ Մե տունը չի կարող մտնել։ Այն կամ քաշվի։ Այն կամ քաշվի։ Ոյ, քնեմ մի քիչ։ Էս գոլեմից է պրծնենք։ Սոված եմ էս ինչ զիպիլա։ Էս Գոլեմը ինձ բան չի անի, չէ՞։ Այ։ Ախ, այսօրվա համար այսքանն էի պատրաստել, չար գյուղապետն էր, որը պատժվեց գոլեմի կողմից։ Այսօրվա համար այսքանը, կհանդիպենք վաղը, ձեզ շատ շնորհակալ էի, որ հավաքեցինք 25 բաժանորդ նույնպես։ Լավ, հաջողություն։